Ուրախության պտուղը, մարտի 10-ը։ Սիրտդ լուր պետք է պահես, և կանք ցուցաբերելով լրացնես զգայրանների թուզումն ու խռովքը, որպեսզի ունակություն ձեռք բերես լսելու համար երկնային երաժշտությունը։ Քո 5 զգայրանները միջոց են նյութաշխարհի հետ հաղորդակցվելու, անխափան կապը քո իրական հոգու կյանքի և շրջապատող իրականության միջև, սակայն պետք է խզես կապը դրանց հետ, երբ ցանկանում ես հաղորդակցություն ունենալ հոգու հետ, որովհետև դրանք ոչ թե օգնում, այլ խանգարում են։ Բարին տես յուրաքանչյուր մարդու մեջ, սիրիր բարին, որ կա նրանց մեջ, քո անարժանությունը տես նրանց արժանիքների կողքին։ Կրկնում եմ դարձյալ, սիրիր, խնդա և երջանկացրու աշխարը, քո փոքրիկ աշխարը, ինչպես որ նետված քարից առաջացած ծփանքներն են ողջ ավազանի հայելին կոհակում, այդպես էլ քո ուրախացնելու ջանքը կտարածվի, շրջան առ շրջան մեծանալով ու ձգվելով քո իմացածից ու ակնկալածից շատ ավելի հեռու։ Ուրեմն ցնցա ինձնով, նման ուրախությունը հավիտենական է, դարեր են անցել, բայց ինձնով սկսած ուրախությունը դեռ շարունակում է տալ իր պտուղները։